Եթե մենք ապրում ենք խորհրդարանական պետությունում, երկիրը կառավարվում է խորհրդարանով, կոալիցիոն իշխանություն ունենալը այդ ոչ թե ինչ-որ խնդիր է, այլ այդ առավելություն է։ Առավելություն է, երբ որ իշխանությունը լինում է կոալիցիոն ու ընդհանրապես պարտադիր չէ երկու ուժով լինի այդ կոալիցիան, կարա 3, 4, 5 ուժ լինեն կոալիցիայի մեջ։ Ու ոչ մի խորհրդարանական տենց զարգացած նորմալ երկիր, ես չգիտեմ, որ այնտեղ մի կուսակցություն ա ղեկավարում, եթե կրկնում եմ, պետությունը խորհրդարանական է, ոչ թե նախագահական է, որ մի կուսակցություն ղեկավարի։ Դրա համար այս Վաղարշապատի այս ընտրությունների ընթացքում էլ այս հարցը շատ քննարկվեց, արդյոք կոալիցիոն ա լինելու, ինչ ա լինելու իշխանությունը, ով ում ա միանալու, բան, այս ով ում միանալու խոսույթը կամ ով ում հետ ա, այս մի ուժը մասնակցում ա, որ միանա սրան, բան, այս պետք ա մարդիկ դուրս դնեն իրանց մեջից ու պետք ա հասկանան, որ ընտրություններում պարտադիր չի լինի հաղթող։ Պարտադիր չի ինչ-որ ուժ հաղթի ընտրություններում, կարան մի քանի ուժեր հաղթեն ընտրություններում։